Ադրբեջանը հատկապես գյուղատնտեսական սեզոնի և վերքահավաքի ժամանակ խոչընդոտում է մարդկանց մուտքը դեպի իրենց դաշտավայրեր, հողատարածքներ, իսկ գիտեք, որ գյուղատնտեսական աշխատանքները մեր գյուղական բնակչության հիմնական եկամուտի աղբյուրն են կազմում, և հետևաբար նաև պետք կարող ենք վստահորեն պնդել, որ այս գործողություններով և ահաբեկ ման հա ուղված գործողություններով, կրակոցներով Ադրբեջան ուղղակի փորձում է կանխել և անել ամեն ինչ, որպեսզի մարդը եկամուտ չունենա, մարդը չուզենա ապրի այդ տարածքներում և ի վերջո թողնի և լքի Արցախի տարածքը։ Միանշանակ, այո, այս գործողությունները հատկապես վերջին շրջանում ևս ակտիվացել են, և վերջին օրինակը 3 Սարուշենի համանքի ներկայացուցիչներից մեկի տված հաղորդումներ առ այն, որ Ամարասի հովտում, այո, գյուղացիների նկատմամբ ուղղությամբ կրակահերթեր են եղել, որի հետևանքով գյուղատնտեսական աշխատանքները դադարեցվել են։